Հայաստանի նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի եւ մյուս նախկին բարձրաստիճան պաշտոնյաների գործով դատանում ցուցմունք տվեց Սերժ Սարգսյանի եղբոր Լևոն Սարգսյանի նախկին վարորդ Նելսոն Սարոյանը։ Ըստ մեղադրանքի Գասպարյանը 1997-ից 2011 թվականներին երբ զբաղեցրել է ռազմական ոստիկանության պետի, այնուհետև պաշտպանության փոխնախարարի պաշտոնը, տեղյակ է եղել, որ Սարոյանը հրամանագրված է եղել որպես ռազմական ոստիկան, բայց աշխատել է Սարգսյանի վարորդ։ 2001 կամ 2 թվին եմ աշխատել ռազմական ոստիկանությունում, գնացել եմ, ընդունվել եմ աշխատանքի։ Հետո գործի բերումով չեմ գնացել աշխատանքի։ Նելսոն Սարոյանը չգիտեր, թե ռազմական ոստիկանությունում ինչ պաշտոն է ունեցել։ Նշեց, այդտեղ գնացել է միայն ամիսը մեկ անգամ աշխատավար ստանալու։ Երկրորդ աշխատանքը, որի պատճառով վկան աշխատանքի չի գնացել, արտաքին գործերի նախարարությունում է եղել, որպես հատուկ հանձնարարություններով դեսպան Լևոն Սարգսյանի վարորդ։ Վկան աշխատավար ստացել են նաև Սարգսյանից Արձերն։ Ռազմականում վկան ստացել է իր հիշելով 120-ից 130 000 դրամ, Լևոն Սարգսյանից 100-ից 200 000։ Դատավորը հարցրեց, ինչու ոստիկանությունից ազատվելու դիմում չի գրել։ Կամուկացի մեջ է, կարող է փոշմանեմ, նորից հետ գնամ։ Ըստ Նելսոն Սարոյանի աշխատանքի ընդունվելու հաջորդ օրը համազգեստ կոչում և զենք է ստացել։ Զենքը ամեն օրը վկայի կրել է վարորդ աշխատելու ժամանակ։ Չէ, բայց ինչի՞։ Դե, մի գրում էի։ Ինչ է, հավասար։ Երևելը, հա։ Դու Լևոն Սարգսյանի դիտնապայի պարտականությունները վեր կա։ Ոչ։ Ինչի՞ ստացել է կրումը, ինչ անի։ Ռազմական ոստիկանությունում անբասիր ծառայության համար ՎԿ-ն նաև մեդալով է պարգևատրվել, բայց այդպես էլ չի հետաքրքրվել, թե հատկապես ինչ արժանիքի համար։ Այո, սիրուն տեսք ուներ։ ՎԿ-ի այս արտահայտությունից հետո Վլադիմիր Գասպարյանը խաչակնքվեց, ինչին արձագանքեց դատավորը։ Թե մեդալն ու հրամանով է ստացել ՎԿ-ն, ասաց Զորամասի հրամանատարի կամ պետի։ Այո։ Ըստ մեղադրանքի Նելսոն Սարոյանը աշխատանքի չհաճախելով 14 տարվա ընթացքում ռազմական ոստիկանությունից ստացել է 21 միլիոն 691 000 դրամ։ Այսպիսով Վլադիմիր Գասպարյանն այս դրվագով մեղադրվում է խոշոր չափի վատման պաշտոնյական լիազորությունների չհաշահման համար։ Գործով անցնող մյուս անվաստանյալը ոստիկանության զորքերի նախկին հրամանատար Լևոն Երանոսյանը 2015-ից 2018 թվականներին առանձնապես խոշոր չափի վատնում պաշտոնյական կեղծիք կատարելու համար։ Ներքին աուդիտի Արտության պետ Վարդան Թունյանը պաշտոնյական դիրքը չհաշահելուն դրդելու ոստիկանության զորքերի զորամասի հրամանատար Գուրգեն Գրիգորյանը օժանդակելու համար 4-ն էլ մեղադրանքները չեն ընդունում։ Մյուս նիստին կարծը քննվի 5 ՎԿ, նրանցից մեկին դատարանը բերման ենթարկելու որոշում կայացրեց։ Տաթև Խաչատրյան, Արման Թովմասյան, Դուրեր։